սպորտսմեն աղբերներիս համար բերել ենք մեծ ու բազմազան տեսականի։ Թե ունենք գանտելներ, շտանգ ենք իրա, ոսկի սենց նայ, քարերով, ամեն ձևի ինչ մտքովդ գրեթե անցնի, նայ։ Բոքսյորների համար ամեն ինչ սաղեպի կերովկով, պերչատկեքով, UFC, բարբա մեր բոլորի կողմից շատ սիրված։ Նայեք, ստեղ համ մարզասրահների համար ունենք լիքը սենց տրենաժորներ, համ ասենք կարա կառնեք, դնեք ձեր տունը, ձեր համար պարապեք, ըստ ձեր նախասիրության, ժողովուրդ ջան։ Դե ֆուտբոլի հետ էլ կապված բուծիներ, համարյա ամեն ինչ, գնդակների մեծ տեսականի ֆուտբոլ, վոլեյբոլ, բասկետբոլ, ինչ մտքովդ անցնի համարյա կա։ Նայ, դե էս էլ կարա լինի ձերը, է որ սենց հաղթող ես ելնում, մեռնեմ ձեզ։ Լիքը հարգանք իմ սպորտսմեն աղբերներին, այս վիդեոյովս որ գաք մապ սպորտ, հավելյալ ձեղչեր եք ունենալու։ Էդի սաղի ասեմ, մի հատ իմանաք, որտեղ գտնվում մապ սպորտը, Երևան տուն, C13 տաղավար։ Մեկ էլ ժողովուրդ ջան, մի հատ սենց կարևոր բան եմ էլի ուզում ասեմ։ Ինձ լիքը կտենաք տարբեր սպորտային համազգեստներով իմ վիդեոների մեջ։ Այդ սպորտային համազգեստներիս հովանավորը մապ սպորտն է։ Այն որ սենց վատ եք զգում, սենց սպայտակ մարդիկ կան մի տեսակ կախում ա ուղեղները, սկսում են ավել պակաս բաներ տակը գրել։ Բայց եկեք սենց բան հասկանանք։ Երբ որ մարդ հաճախակի վիդեոների մեջ տենում է սպորտային համազգեստ, ավտոմատ իր ենթագիտակցության մեջ ձգում է դեպի սպորտը։ Ես ուզում եմ մեր սերունդը առողջ ապրի, սպորտով զբաղվեն, մեր դրոշը բարձրացնեն, լիքը չեմպիոններ ունենանք, հպարտանանք այդ ամեն ինչով։ Այդ քլնգելու փոխարեն եկեք ուշադրություն դարձրեք սենց մի հատ բանի, դուրներդ գալիս է, որ անչափահաս երեխեքը սա որ կլад են ման գալի ինչ որ տեղեր։ Դուրներդ գալիս է այդ վիճակը, որ բացի թող եղած ով ինչին ասես սենց խորտակված ապրում է։ Այդ դրա փոխարեն որ չլինեն նարկոման, չգիտեմ, չծխեն, չխմեն, հարբեցող չդառնան ձեր երեխաները, ավելի լավ կլինի ու ճիշտ, որ տաք սպորտի տիրություն անեք, որ աճեն սպորտի մեջ, համ մենք հպարտանանք, համ դուք հպարտանաք, մեր երեխաներն են, տարբերություն չկա, համ ապրեն առողջ, խաղաղ երկնքի տակ, համ մեր դրոշը բարձրացնեն լիքը հարթակներում։ Լայքում ես, կոմենտում ես ու գալիս ես Մապ Սպորտ, այս գժական տեսականիներից որն էլ ուզես իմ վիդեոյով գաս, հավելյալ ձեղչեր ես ունենալու։